Ուրեմն երկու կապկահայ ես տեսա, ուրեմն փողոցում կախված, դրանք սումատրական օրանգուտաններ էին։ Ներկայանաք։ Օրանգ։ Ուտանգ։ Ես օրանգն եմ։ Ես ուտանգն եմ։ Դու բտեղ ի՞նչ ես անում, ի՞նչ ես ելի։ Բախի սահման ի՞նչ ես որ։ Բա դու ի՞նչ դիրքերում ես։ Մենակ մեծ-մեծ խոսակա։ Դու գիտես այդ Rolls-Royce-ը ովքեր են գնում։ Դու գիտես որտեղ ես ապրում։ Դու Լոնդոնում եղել ես։ Արա Լոնդոնը դու ես արա։ Հանգստացին է, կարքի խոսա։ Ներկայանում ես միշտ ներկայ եմ բոլորի կյանքում, դու քեզ տես, խոսա։ Վերանուն ազգանունը։ Հայտակ, հայտական, հայտակ։ Հայտակ Փաշինջարյան Բայրակթարի։ Ծնված Հայտ եւ Վել Ակադեմիայից 26 րոպե հետո։ Մենք պետք է բացենք ձկնաբուծարաններ եւ այնտեղ բազմացնենք գոմեշ, որովհետեւ գոմեշը շատ լավ ձուկ է։ Հա, իրո՞ք։ Ո՞նց է գոմեշը ձուկ է։ Դե ապա ո՞նց ձուկ չի։ Դուք օրինակ գոմեշի փոչը տեսել եք։ Դա այսպես վրձնաձև փոչ ունի։ Իսկ նման փոչ միայն գոմեշներին ունի։ Ու քո բալի տարան ու անպաշտպան թողեցի ռազմի դաշտում։ Ու որ հիմա քո երեխան չկա, ձեր տանը չի քո բալը։ Այդ ես եմ մեղավոր։ Ես դավաճանել եմ ինձ, դավաճանել եմ հոգուս, երկրիս, ժողովրդիս։ Ես դավաճանել եմ։ Ապրիլի 19-ին եւ 20-ին Տոմսերն անպայման ձեռք բերեք նախորոք ռուսական թատրոնի տոմսակղից, զանգահարելով 055 33 73 43։ Անմարդկային կատակերգություն, բացառիկ տրագիկոմեդիա։